դեսպանիվան օրինքին մեր նամակը բոլորը հարգելի պարոն դեսպան Իվան Վոլինկին, մենք ներքոգրյալ կազմակերպությունների ղեկավարներս ուզում ենք մեր երախտիկի խոսքը հղել Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ղեկավարությանը, որը ամենադժվարին պահին սատարեց Սիրիայի բազմազգ խաղաղ բնակչությանը, այդ թվում Սիրիայում բնակվող մեր հայրենակիցներին, և իր ներդրում ունեցավ ահաբեկիչներին Սիրիայի ազատագրման գործում։ Ինչպես գիտեք, Սիրիայում ունենք հայկական մեծ փյուր, և վերջին տարիներին այդ երկրում տեղի ունեցող պատերազմական գործողություններին սրտի մեջ ցավով ամբողջ հայ ժողովուրդն է հետևել։ Մենք աղոթել ու մեծ հույսով սպասել ենք, որ մի օր Սիրիան վերակազմի իր խաղաղությունը ու բարեկամ ժողովուրդը հանգիստ շունչ քաշի։ Այսօր կարծես Սիրիայում տեղի ունեցող սարսափելի դեպքեր են այլևս անցյալում են, ու դրանում իր մեծ ներդրումն ունի Ռուսաստանի Դաշնությունը։ Այս տարիներին Ռուսաստանի իշխանությունները Սիրիային ցուցաբերեցին զգալի հումանիտար աջակցություն։ Այս գործընթացում հատկապես կարևորում ենք ռուս-հայկական միացյալ ուժերով իրականացված աշխատանքը, մասնավորապես այն, որ ՀՀ իշխանությունների ջանքերի շնորհիվ մի քանի անգամ հայկական հումանիտար օգնությամբ բեռնված ինքնաթիռ մեկնեց Սիրիա Երևանում տեղակայված Երևանի ռուսական ավիակայանից։ Մեր աչքից չի վրիպել նաև այն, որ ռուսական իշխանությունների շնորհիվ մարդասիրական օգնություն են ստացել Սիրիայի մի շարք քաղաքացիներ, քաղաքների, այդ թվում Լաթակիայի նահանգի Հայաշատ Քեսափ քաղաքի բնակչությունը։ Առհասարակ այս տարիներին Ռուսաստանի Դաշնությունը մշտապես եղել է Սիրիայի բնակչության կողքին, որի օրինակները բազմաթիվ են, իրականացված աշխատանքները արժանի բարձր գնահատանքի կներ են։ Ուստի ընդունեք այս նամակը և շնորհակալական խոսքը մեր կազմակերպությունների անունից։ Ընդերցան 6 կազմակերպությունների ուրեմն անունները։ Սիրիայի ուսանողների միության հայաստանյան մասնաճյուղ, միջազգային հումանիտար զարգացման հասարակական կազմակերպություն, հարյանանվեր երիտասարդների միավորում հասարակական կազմակերպություն, Հայաստանում ռուսական բուհերի ուսանողների ասոցիացիա, տարածաշրջանային գիտական և կրթական կենտրոնների միավորում, զարգացում հասարակական շարժում։ Այժմ կփոխանցենք նամակը դեսպանատան ներկայացուցիչին։